Ուժ ա կիրառում։ Դեռ մի բան էլ ինձ են ասում, սպառնում ես ոստիկանին։ Հա, սպառնում եմ ոստիկանին։ Ինքը ինձ մի հատ խփի, երկու հատ եմ խփելու, ջանդամ չեմ դատվելու։ Գոնե կիմանամ դիմացինիս հետ եմ ֆռռցնում մի բան։ Կզգամ մի հատ տաղություն կարթնանա մեջը գոնե։ Կջոգի որ չի կարելի տենց։ Ակցիա եմ անում, չի թույլ տալիս։ Կայն է, կայն է, կայն է։ Գերի կպահեմ, չեմ թողի դուրս գա։ Կարա պահեմ։ Չես կարա։ Կարա։ Դու կարում ես ինձ գերի պահեմ։ Օսիպյան! Օսիպյան! Արի ստելը։ Արի։ Արի ստել։ Արի ստել արա։ Արի լե։ Օսիպյան։ Օսիպյան։ Պարոն Օսիպյան։ Երկու րոպե, լսեք ինձ, ինձ լսեք։ Չէ, չունեմ ձեզ լսելու, եթե հանգիստ խոսաք կլսեմ։ Մաքսիմն ու Արտուշը ստեն չեն, ավառոջ եմ խփելու ցանկացած մեռած։ Օսիպյան, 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 Էս երիտասարդը չգիտի ոնց բախում ստեղծի ոստիկանները։ Ես լավ էլ գիտեմ։ Գիտես բախում, ինքը լավ գիտի ոնց բախում։ Այսինքն դուք խոստովանում եք, որ բախում եք ժամանակ։ Ոստիկանների հետ պայմաններով խոսում Էս փողոցով ձեր ժամանակ Մաքսն ու Արտուշը ուրիշ բաներ էլ կլինեն, հա։ Մաքսն ու Արտուշը երկու րոպե ստեղ էլ եմ ասում։ Նախագահի աթոռին նստած մարդը, նույն ինքը, Սարգսյան Սերժը, որը հայտարարել էր աուդիտ, իրականում այդ աուդիտը խաբկանք է, հոսանքը արդեն իսկ թանկացել է, եւ այն, որ նա հայտարարում էր, որ կառավարությունը սուբսիդավորելու է, դա սուտ է, ոչինչ էլ չի սուբսիդավորվում, ամբողջ մեր բեռը մնացել է մեր վրա, ժողովրդի վրա, դուրս եկեք փողոց պայքարի, մենք պետք է ապացուցենք, որ մեր պայքարի շնորհիվ հասնելու ենք արդյունքի, բոլորին կոչ ենք անում, միացեք այստեղ։ Ոստիկաններ, բացեք ճանապարհը, անցնենք։ Ժողովուրդ, հələ մի հրեք։ Մի, երեխեք, մի հրեք, մի հրեք, մի հրեք։ Իրավունք չունեք ճանապարհը փակելու, բացեք ճանապարհը, անցնենք։ Ոստիկան է։ Հասա, հասա, հետ էլ անցի։ Հասա, հետ անցի, հասա։ Հետ գնա, խփել ես գլուխը կջարդեմ։ Սերժը, մեկին խփել ես 20 Դու արդեն որի այս այրուկը։ Արի ստել, արի, արի, Ես եմ արամ։ Ես եմ արամ։ Ես արա եմ քո համար։ Եթե բանը ես արա Ես քեզ արա եմ ասում։ Ասում մի խփի։ Եթե արա եմ քո համար։ Ես քեզ արա եմ ասում, մի խփի։ Ես արա եմ Հա դու արա ես։ Արա ես։ Արա ես։ Արա ես։ Խփի ինձ։ Արիստե։ Լավ, լավ։ Ավտոմեր ասեցի։ Давай։ Ոչ թե։